Ողջույն, պարանդ ես հեռուստաշոյի օրագիրն է շանթի եթերում, 12 զույգից նախագծում պայքարը շարունակում են 10, Նարեկ Սոսին է, Արիկ Նարիկ զույգեր այլևս նախագծում չեն։ Մենք փորձերը չենք արել իմ պատճառով, ներողություն եմ խնդրում, պարը պատրաստ է, դրա համար մենք ելույթ չենք ունենալու, Սոսինից ուզում եմ ներողություն խնդրեմ, որ տենց եղավ, կներեք։ Լքում է նախագիծը, Արիկը և Քնարիկը։ Ես շատ ուրախ եմ, էլի եմ ասում, որ սենց մարդկանց հետ աշխատեցի Քնարիկի հետ, աշխատեցի Քրիստինայի հետ, իրանցից շատ շնորհակալ եմ, ու գիտեք ոնց, ի սկզբանե ես ասել եմ, որ ես պարային ոճը ինձ հոգի հարազատ չի, ու դրա համար ես ընդհանրապես չեմ նեղվում, բայց այն էլ չի, որ մասնակցել եմ մասնակցության համար, չէ, ասեցի կփորձեմ, բայց եթե չստացվեց, ուրեմն չստացվեց։ Դե ինչ, Նարեկին և Արիկին մաղթենք հաջողություն բոլոր ասպարեզներում և շարժվենք առաջ։ 10 զույգերը նախապատրաստվում են 4-րդ գալա շոուին, այս անգամ պարացանքում ջայֆ և տանգո։ Շնորհակալություն մեր հովանավորներին, համով քաղցրավենիք ապահովելու համար։ Սենց է սկսում մեր օրը, գալիս ենք, կոֆե ենք խմում, հետո պարապում ենք, որպեսի Պարոն Խառատյանին զարմացնել։ Պարոն Խառատյան, պտի դնենք այդ 10-ը, ոնց ուզում եք գցեք բռնեք, պոկելու են։ Պարեցինք սամբո պարը, բավականին լավ։ Ճիշտ է, այդքան հույսեր չունեին ըստ բարձր գնահատականների, բայց ստացվեց, շատ ողջունելի էր։ Ալայ ձերի կասեմ, որ գուհ եմ։ Ամեն պարից հետո հաշվի առնելով և լավ դրական արդյունքները և արած մանրթերությունները, չհասցրած ինչ-որ դետալները, միշտ մտածում եմ, որ հաջորդ պարը պետք է շատ ավելի լավը լինի նախորդից։ Ինձ թվում է մինչև օրս, ինչ մենք պարել ենք, այդքան բարդ չի եղել, ինչքան որ կլինի տանգոն, քանի որ վերցրել ենք մի քիչ բարդ թեմա մեր ազգի մենտալիտետի համար, մի քիչ բարդ թեմայա, ինձ թվում է լավ կստացվի, ինձ թվում է շատերը կհասկանան, և շատ ողջունում եմ այն փաստը, ու Ալայինք ասեմ մալադյեց իր ռիսկի համար, որ այդ թեման ինքը կարողանում ուղակի խաղա վերցնի իր վրա։ Այսկեն մենք պարելու ենք տանգո, հենց տանգոն ինչի մասին որայա։ Շատ իհարկե բարձր նաև նրան, որ կոնկրետ շատ կարճ ժամանակում, ինչ որ մեզ տրված է, հասցնենք այդ ինֆորմացիան տալ տվյալ պերսոնաժների, ինչպես նաև կատարել դա պարային լեզվով, ոչ միայն, առաջնային հերթին, այլ ոչ թե դերասանի վարպետությամբ, իսկ դա շատ կարևոր հանգամանք է լինելու, կերպարը
ամեն վարկյան պետք է ցույց տրվի հարաբերությունների կոնֆլիկտը, բայց Գոգան իհարկե աշխատում է նաև, որ ամեն ինչ ամփոփված լինի պարային էլեմենտներով։ Վերնական վարձի ժամանակ իրոք շատ թեժ էր մրցակցությունը, մենք վերջին տեղում էինք, ելույթ ունենալու, այլ ոչ թե գնահատականների առումով, ու կամաց-կամաց որքան էլ հետաքրքիր էր, բարձր թվանշան էին ստանում զույգերը, ու ամենավերջի զույգը լինելով շատ պատասխանատու էր մեր դուրս գալը, որովհետև հիմա իրար հետևից բարձր-բարձր բան, Սուսաննան էլ ընդհանրապես մի հատ պիկ վերցրեց, ասենք 10-10-19, ասենք հեսա դուրս են գալու հայտարակ լինենք, որովհետև հայտարակ են արող ցածր ստանանք, իսկ ես հաղորդանք կտանեի։ Դժվար էր ու մի տեղ էլ ճիշտ էր, որ 4-10 չեղավ, բայց էլի առաջատար ես Սուսաննան եղանք ու դա շատ լավ էր, որ արդեն կարողացավ, սառույցը ջարդվեց արդեն։ Ձեզ կարա կամբի։ Ամեն տենց։ Ես մի անգամից առանց զգուշացնելու։ Ջարդ թրտում եմ, ու իպ այստեղ սկսեց հերնացի դա ոտքերի, գնացինք։ Շատ դժվար է։ Գրքի։ Ու՞մ ես կո։ Չվ դրված խնդրի կարելի ասել 90%-ը Սուսաննան կատարեց, արդյունքը ժյուրիի գնահատականներն էր բարձր։ Չգիտեմ, ես գոհ եմ սամբայից, հիմա տանգո ենք բեմադրում, ավելի բարդա։ Ասում եմ կներես, բայց ես մեղավոր չէի, դու պիտի տանեի ոտ։ Չիպ դրեց, մերից հավաքվեց, հավաքվեց ու մնում ատե բան, բան այ Մորացա, հա։ Նա։ Բան։ Բան։ Սուր թույլ ես չի լինում։ Մանում եք ձգի։ Քայլերն են շատ խճճված։ Բայց մենք կարող ենք։ Բարձրությունը դրանում է կայանում, այդ խճճված քայլերի մեջ է, էլի բարձրությունը։ Որ ճիշտ ասեմ, Ձյանան չգիտեմ ինչքան էր սպասում, ես այդքան չէի սպասում, որ կպարենք։ Ստացվեց, որ վերջում պարեցինք, գնահատականներից գոհ ենք, իհարկե բարձր էր, լավ էր, հետո մի քիչ ասեմ, որ այդ ամեն ինչը նաև ոգևորեց մեզ։ Հա պետի մեղ եմ։ Հա, բայց ոչ դրանով թռնես։ Ձյանա մեղ ում եմ, այստեղից, այստեղից ոտս դուս ա թռնում։ Տեղ ու մենակ այս։ Դրեց իստեղ մենակ այս։ Հիմա բիմա, երկ կարդնեք, Կող, առաջ, կող, կող, հետո նա ձեղը։ Աչ, սպասի, մի ոպե, մեկ, երկու, դրեցի, խպեցի, նոր գնացենց, չոր բանա։ Հա։
Չէ՞։ Ռաս, ռաս, ես խաղացի։ Ռաս, ռաս։ Պրոստի իմա շալախոյի տարբերակովա, ես նույն էլ նում էլի։ Պասի, պասի հիշեմ մատեն, հա, լավ, սեր հիշեցի։ Սեր չեմ կցի, հիշեցի, սեր հիշեցի։ Դավայ, գնաց։ Հոպ։ Բա լստում է։ Այլ լստեմ հավացնում է։ Երեկ, չուրդ։ Հոպ։ Հեղավ։ Ոնց է։ Ես գնալով համոզում եմ, որ ժողովրդական պարերից ավելի ճիշտ բան չկա։ Շատ արագ պարա, շատ էներգիա տանող, կլանող, հոգնացնող։ Ուղղակի դանդաղ պարերից հետո, մի անգամից երեք դանդաղ պարից հետո ընկավ շատ արագ, ես որ կրտնող չեմ, ցույց ջրերի մեջ գորում եմ այս փորձերին։ Կարևորը որ չենք հուսահատվում։ Կպարապենք, այնքան միջով նորմալ ստացվի։ Նորմալ որնա, լավ, նորմալ։ Ուսով եմ կհասնենք մի շաբաթում այն մակարդակին, որ արժենա ելույթ ունենալ, էլի, որովհետև ես չեմ սիրում ինչ որ եթե մի բան այն չի պարենք իմիջայլոց կամ հա դետենանք այդ ուրը ինչ կլինի։ Չէ, եթե վստահ լինեմ, որ ես ինձ վրա վստահ եմ, Եվան ունի այդ ոտքերը պինդ, որ կարան է ճայֆի մեջ օգտագործի, մնում է ժամանակի հարցն է, այսինքն պետք է հասցնենք այդ կար ժամանակում հերթականությունը նա ֆիքսի, որ պարելուց չմտածի հերթականությունը, այդ չմորանամ կամ բան։ Here's a street, here's a street where all the boys and the good folks meet down in New Orleans, in the land of dreams. And you never know how nice it seems, and not so much really means. No, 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 no. Noritz, Noritz, shut up, Noritz. You make me shut up, Joanna, no, what? Ասենք իմանալով Պետրոսը, որ ես պարող չեմ, շատ է տանջում, բայց ասենք հասկանալի է, ուզում եմ, որ համերգին լավ ներկայանանք, բայց համենայնդեպս կուզենամ Պետրոսին ասեմ, խնդրում եմ Պետրոս ջան, շատ մի տանջի։ Եթե սկսում ես հասկանալ, որ տվյալ մարդ է զույգդ, կարող է անել ավելին, քան ինչ որ ինքն է անում, այսինքն ունի 50-ներ ունի պահած, որ կարա անի։ Ու չանում, ես այդ ժամանակ արդեն դառնում ավելի պանջկոտ, այսինքն ուզում եմ հաստեմ այն բանին, այն աստիճան նրա այդ պարապեմ, պարապունքների ժամանակ այն աստիճան պանջկոտ լինի, որ այդ ամեն ինչը տեսնա։ Սել դանդաղն է։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 4 5 6 Մնացիշտ է։ Հելա խոսսա։ Վերցրա։ Իստեմ ես որ ուղակի երևի գործեր ուներ, դրա համար տենց հաճախակի պատասխանում, թե չէ ընդհանրապես չեմ թողում։ Այսինքն եթե ինչ-որ մի բան ենք անում, շեղվում է։ And here's a street, here's a street where all the boys and the good folks live down in New Orleans, in the land of dreams. And you never know how nice it seems, and not so much really means. No, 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 no. Was hat das sich? Անկեղծ. Անկեղծ. Ինչ գիտեմ, երևի գործնական ինչ-որ երկի հետ կապված այս վերջերը շատ համերգներ ունի, երևի դա է պատճառը, որ այս վերջերս աշխատասեր չի մի քիչ, անկեղծ ասած, որը իրան հիմա մի քիչ խանգարում է բարի հետ կապված, այսինքն ինքը ունենալով մեծ տվյալներ կեսն է օգտագործում։ 1 2 3 4 5 6 7 8 Պայ, ծալի ձախել է 2 հետ 3 4 I'm gonna send him to outer space, find another race. I'm gonna send him to outer space. Turn it up.
ներս սկսել ուզում քրցի։ Պետքին։ Եկանց 20։ Ես գնամ ներսում սպասում։ Դեդ քան էլ ռոկը չի ուշացել, մի տենց ռոբին բան ասեք։ Ինչ ասեմ, Ռոբերտ, հուսանք, որ սա վերջին դեպքն է։ Այսօր այսքանը, եթե ձեր զույգին չնկատեցիք այսօրվա օրագրում, ուրեմն հետևեք նրանց փորձերին չորեքշաբթի։ Հաջողություն։ Տարամ տիրամ տայրարամ ռագալադինգան դիկանկա։